Ազգային ժողովի հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ, ներողություն եմ խնդրում թեմայից շեղվելու համար, բայց ես ուզում եմ խոսել պատգամավորի խոսքի պատասխանատվության մասին ևս մեկ անգամ. 7-րդ գումարման ազգային ժողովը շատ հետաքրքիր, խայտաբղետ, շատ տարբեր մարդկանցով լեցուն ազգային ժողովը, Եվ ինչպես շատ հաճախ իմ ծննդավայրում ավելի տարիքով ավակ մարդիկ անվանում են, տալիս են հետևյալ բնորոշումը, ասում են ինչ ջուրի մարդ ասես կա։ Բայց եւ այնպես, խոսելով անձի պատասխանատվության, խոսքի պատասխանատվության մասին, ես կուզեի այդ ինստիտուտի ներդրման վրա շեշտադրում կատարել։ Եթե ազգային ժողովի պատգամավորը գալիս է ամբիոնի մոտ և ակնհայտ ապատեղեկատվություն է տարածում, ինչը միջազգային հարթակներում կարող է հետևանք հանդիսանալ մեր միջազգային վարկանիշի նվազման կամ հասարակության լայն խավերի մոտ ապատեղեկատվության տարածման համար, ապա ես կարծում եմ, որ անպայմանորեն տվյալ մարդը պետք է կրի պատասխանատվություն։ Իհարկե, այս պահին գործուն որևէ մեխանիզմ չկա, բայց ես կարծում եմ, որ ազգային ժողովի պատգամավորի այս ամբիոնից հնչեցված խոսքի պատասխանատվության մեխանիզմի ներդրումը շատ կարևոր է։ Որպեսի Թյուրըմբռնում չառաջանա, ես ուզում եմ նշել, որ խոսքի ազատության սահմանափակման մասին ընդհանրապես խոսք լինել չի կարող։ Խոսքի ազատությունը պարլամենտական գործունեության ամենակարևոր նախադրյալներից մեկն է, որը այսօր ես կարծում եմ ամբողջությամբ, հնարավոր ամբողջությամբ իրացվում է։ Բայց քանի որ խոսքի պատասխանատվության վերաբերյալ չկա ինչ որ մեխանիզմ, այդ պատճառով կամ ավելի ճիշտ ապատեղեկատվության տարածման մասով չկա ինչ-որ մեխանիզմ պատասխանատվության, շատ հաճախ բռնկումները եւ այլ երևույթները տեղի են ունենում իմ կարծիքով հենց այս պատճառով։ Օրինակ, մենք ունենք գործընկեր, որը տարբեր հոգեխանգարմունքի իրավիճակներում գտնվելով սոցիալական ցանցերում վիրավորական արտահայտություններ է հնչեցնում մեկ այլ գործ չի հանդեպ, և ես ամեն ինչը մնում է անպատասխան։ Որոշ ընթացք առաջ, երբ նոր էր ազգային ժողովը սկսել իր աշխատանքները, մենք ականատես էինք լինում այս ամբիոնի մոտ նման պահվասքի, այնուհետև չգիտեմ ում ջանքերով իրավիճակը որոշակիորեն փոփոխվեց, բայց տվյալ անձը իր էմոցիաները շատ հաճախ արտահայտելով սոցիալական ցանցերում որոշակի աժոտաժ է առաջացնում և որևէ պատասխանատվություն չի կրում սրա մասին։ Ես կարծում եմ, որ եթե մենք չգտնենք հնարավորություն նման անպատասխանատու պահվասքը կանխելու համար, պետք է պատասխանատվության ենթարկենք ամբողջ քաղաքական թիմին, որովհետև չի կարելի մարդուն իր գործունեության համար կամ իր քաղաքական տեսակետների համար ակնհայտ վիրավորանք հասցնել, հետո շրջել այնպես, ինչպես ոչինչ չի եղել։ Ես չգիտեմ այժմ ինչ ձևաչափով, բայց հարգելի գործընկերներ և հարգելի հանրություն, առաջարկում եմ ինչ որ մի մեխանիզմ մտածել, որպիսի մարդու խոսքի հետևանքով առաջացած երևույթների պատասխանատվությունը որոշակի օրեն կրի տվյալ անձը։ Շնորհակալություն ուշադրության համար։